Բայդենը ստորագրել է օրենքը, որն ուղղված է Ադրբեջանին և Թուրքիային ռազմական հանցանքների համար պատժելուն, ԱՄՆ կոնգրեսական։ ԱՄՆ ներկայացուցիչների պալատի անդամ Ֆրանկ Փալոնը հայտարարել է, որ ԱՄՆ ազգային պաշտպանության մասին օրենքը, որը վերջերս ստորագրել է երկրի նախագահ Ջո Բայդենը, կարևոր դրույթներ է պարունակում, որոնք առնչվում են Թուրքիային և Ադրբեջանին։ Ազգային պաշտպանության մասին օրենքը, որը նախագահ Ջո Բայդենը ստորագրել է նախորդին, կարևոր դրույթներ է ներկայացնում, որոնք ուղղված են Ադրբեջանին և Թուրքիային Արցախում իրականացրած պատերազմական հանցագործությունների համար պատասխանատվության ենթարկելուն։ Ես կհետևեմ, որ անհրաժեշտ զեկույցները հստակ ձևակերպվեն այդ հանցագործությունների փաստագրման ժամանակ, իր թվիթերյան էջում գրել էր կոնգրեսականը։ Նախագահ Բայդենը վերոնշյալ օրենքը ստորագրել է երկու շաբթի օրը։ Քաղաքացուն դաժան ծեծի ենթարկելու համար ոստիկանները դատապարտվել են 7 տարվա ազատազրկման։ 2019 թվականի մարտի 1-ին ՀՀՀԿՑ-ում նախապատրաստված նյութերով ՀՀ քրեական օրենսգրքի 309.1 հոդվացի 2-րդ մասի 1-ին, 2-րդ և 4-րդ կետերի հատկանիշներով հարուցվել էր քրեական գործ ոստիկանության ծառայողների կողմից քաղաքացուն առերևույթ խոշտանգելու դեպքի արդիվ, տեղեկացնում է գլխավոր դատախազությունը։ Պատշաճ և հետևողական դատախազական հսկողության ներքո իրականացված նախաքննությամբ ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ հիմնավորվել է, որ 2019 թվականի մարտի 2-ին 18:00-ի սահմաններում ՀՀ ոստիկանության Երևան քաղաքի վարչության Շենգավիթի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի ավակ Օպերլիազոր Բ.Ա.Ն. և նույն բաժանմունքի Օպերլիազոր Ա.Հ.Ն. լինելով քաղաքացիական հագուստով Երևանի մետրոպոլիտենի Շենգավիթ կայարանի դիմացի տարածքում Ստարոնցի և Հ. Հովսեփյան փողոցների խաչմերուկում տեսել են իրար հետ վիճող երիտասարդների մոտեցել բռնել նրանցից երկուսին, եղբայրներ Հ. և Ն. Արաքելյաններին, և չներկայանալով, որ ոստիկանության ծառայողներ են քաշքշել են նրանց, պահանջելով հեռանալ։ Ոստիկանների գործողությունների արդյունքում եղբայրները, կարծելով, որ նրանք իրենց հետ վիճաբանող տղաների ընկերներն են, պատասխան քաշքշել են նրանց, ինչից հետո ուժ գործադրելով տղաներին նստեցրել են ավտոմեքենան։ Ոստիկանության Շենգավիթի բաժին տեղափոխվելու ընթացքում ոստիկանության նշված աշխատակիցները եղբայրներից մեկին վերջինիս դեմքով դեպի առաջ կրացած վիճակում նրա կողմից դրսում իրեն քաշքշելու, իսկ ավտոմեքենայում պատասխան հայհոյելու համար պատժելու նպատակով ընդհանուր միասնական դիտավորությամբ մեկը մյուսի գործողությունները փոխլրացնելով բռունցքներով բազմաթիվ հարվածներ են հասցրել նրա մարմնի տարբեր մասերին, դիտավորությամբ պատճառելով ֆիզիկական ուժեղ ցավ և միջին ծանրության մարմնական վնասվածքներ։ Գործով դատավարական ղեկավարում իրականացնող դատախազի որոշմամբ հաստատված մեղադրական եզրակացությամբ քրեական գործը 2019 թվականի հուլիսի 4-ին ուղարկվել է Երևան քաղաքի ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարան ըստ էության քննելու համար։ Դատաքննության ընթացքում հետազոտված և մեղադրող դատախազի կողմից ներկայացված ապացույցները հիմնավորված համարելով դատարանը 2021 թվականի դեկտեմբերի 28-ին կայացրել է մեղադրական դատավճիռ, որով ոստիկանության նշված երկու աշխատակիցները մեղավոր են ճանաչվել խմբի կազմում խոշտանգում կատարելու ՀՀ քրեական օրենսգրքի 309.1 հոդվացի 2-րդ մասի 4-րդ կետով նախատեսված հանցավոր արարքներ կատարելու համար և դատապարտվել ազատազրկման 7 տարի ժամկետով պետական մարմինների տեղական ինքնակառավարման մարմիններում դրանց կազմակերպություններում պաշտոններ զբաղեցնելու իրավունքից զրկելով 3 տարի ժամկետով։ Սա ըստ էության ՀՀ քրեական օրենսգրքի 309.1 հոդվածով կայացված առաջին դատավճիռն է։ Մեղադրանք է առաջադրվել հայկական դիրքերի վրա ԱԹՍ կիրառելու մեջ կասկածվող իսրայելական ընկերությանն ու դրա աշխատակիցներին։ Անօթաչու թռչող սարքերի արտադրությամբ զբաղվող իսրայելական Aeronautics ընկերությանն ու դրա 3 ավակ աշխատակիցներին մեղադրանք է առաջադրվել, քանի որ նրանք խախտել են պաշտպանողական արտադրանքի արտահանումը կարգավորող օրենքը։ Հենց այս ընկերությունն էր, որ 2017 թվականին հայտնվել էր սկանդալի կենտրոնում, այն բանից հետո, ինչ պարզվել էր, որ Aeronautics-ի բարձրաստիճան ներկայացուցիչներն են Ադրբեջանի պահանջով իրենց արտադրած ԱԹՍ-ներն այդ երկրին վաճառելուց առաջ դրանք փորձարկել էին Արցախում հայկական դիրքերի ուղությամբ։ Ինչպես փոխանցում է Armen Press-ը, Հարեցը հայտնում է, որ իսրայելական դատարանի կողմից կայացված որոշումը թույլ չի տալիս այլ մանրամասներ հաղորդել գործի վերաբերյալ։ Վերջին մի քանի տարիների ընթացքում ընկերության դեմ հետաքննություն էր անցկացվում։ Իսրայելի պաշտպանության նախարարությունը 2017 թվականի օգոստոսին հայտարարություն էր տարածել այն մասին, որ կասեցրել է Aeronautics-ի ընկերության կողմից արտադրվող հարձակողական դրոնների օտարերկրյա մեկ կոնկրետ հաճախորդին վաճառելու
վաճառելու արտոնագիրը։ Նույն ամսում հայտնի էր դարձել, որ Իսրայելի ՊՆ-ն հետաքննություն է սկսել մի բողոքի առնչությամբ, որի համաձայն Air Nautics-ի ներկայացուցիչները Ադրբեջանում փորձարկել էին կամիկաձե դրոնները, հարձակում գործարկելով հայկական բանակի դիրքերի նկատմամբ։ Air Nautics ընկերությունը հերքել էր տեղեկությունը, որ իր աշխատակիցները երբևէ նման փորձարկում են արել։ Ընկերությունից հայտնել էին, թե իրենք երբեք անօթաչու սարքերի փորձարկումներ չեն իրականացնում կենդանի թիրախների վրա։ Արցախի առումով մի հատ ճանապարհ կա հիմա, որը ռեալ է։ Դա էտի ինքնորոշման ճանապարհն է։ Իսկ երբ ես խոսում եմ Արցախի մասին, սա բազմիցս ասել եմ, դա ներկա տարածքներն են, ներարիալ Հադրուտ, ներարիալ Շուշի։ Տեսեք, ստեղ լավ քցած, բռնած, մշակած մի հատ պլան կա, մանավանդ ռուսի կողմից, Լավրովյան պլան։ Ոչ որը գար հասար միջև Շուշի, այսինքն Հադրուտն ու Շուշին են վերցնել։ Ինչի, որովհետև ասենք այդ մասում 90-ականների սկզբին, 80-ականների վերջին, ասենք Շուշիի բնակչության 80-ից 90% եղել է Ոչ որ։ Հադրուտինը չէ, բայց Շուշին ու Հադրուտը միասին մեծամասնությունը Ոչ որ թվերով։ Եթե այդ երկու քաղաքում կամ այդ տարածքում ռեֆերենդում անեն, ասեն դուք ու՞մ մոտ եք ուզում գնալ, Քոչորների թե Հայաստանը ի՞նչ է կարծում, այնտեղ ի՞նչ կասեն այն ժամանակվա ժողովուրդը։ Մեծամասնությունը Քոչոր ասել են, մենք ուզում ենք Քոչորների մոտ։ Ասենք այդ մտահղացումով ասենք բերե հասցրել է միջև այդտեղ, որ հանգիստ են, որ այն հին ձևով էլ անեն Շուշին ու բանը, կարող են ասենք ինչ-որ մի ձև տակից սմսնեն գնա, բայց դա չի ստացի, որովհետև Հայաստանը ուրիշ ուղղության վրա է գնում։ Հայաստանը ասում է Նագորնեի Ղարաբաղը այդ սովետի ժամանակ եղել է ներառյալ Հադրուտ եւ Շուշի, թեկուզ Քոչորներով հանդերձ, բերեք ռեֆերենդում անեք, բերենք այդ ժողովրդին հետ բերենք փաստականներին, ռեֆերենդում անեք ու տեսնենք որտեղ են ուզում գնալ։ Ու հայերը շատ լավ հասկանում են Փաշինյանը, որ դա կանցնի Հայաստանին կամ անկախ կամ էլ Ռուսին, բայց դա արդեն ուրիշ պայքար է։ Վերջին հաշվով Քոչորներից ոգել է պետք այդ տարածները։ Ռուսի խաղը ստեղ մի հատ ուրիշ խաղա։ Ռուսը մտել է համ Քոչորստան, մտել է համ Հայաստան, Հայաստանին դավաճանեց, իսկապես դավաճանեց, դե շահերի հարց է, ասենք ոչ թե չի սիրում կամ սիրում, ա շահերի հարց է, դավաճանեց։ Հիմա շատ վատ վիճակի մեջ է Եվրոպա-Ամերիկայի հետ խզված կապերը, Թուրքիայից չի կարողանում փախնել, կախում ունի Թուրքիայից, իսկ Կովկասում մնացել է Քոչորստանը։ Քոչորստանը դա հասկանալով հանդես երկու խաղախաղում, համ Թուրքիայի գիրկը, համ Ռուսի գիրկը, իսկ Ռուսը 3 թե 3 չի առաջոր այդ Իլյուշի ծնունդներ 60 տարեկան մեծ ամասում Ռուսաստանում տեսնեք ինչ երկելով թակավորի, այն ասում է պատվին երկում էին, փառաբանում էին Իլյուշին, իրանց մոտիկ ընկերը, իրանց նավթային եղբայրը եւ այլն եւ այլն։